առավոտից թեժ էր, բայց սրանք շատ լավ բաներ տեղի ունեցան, նայեք, որ ասում է դիմակները պատրվեցին, մարդիկ գրում են առավոտից, հղումներ ուղարկում, պատես են, բլոգերները իրար են կզում, Էդգար ջանը, մեկ էլ Լենինյան դրոշը, Լենդրուշը, Էդիկ, մեկ էլ բանը, Վարդան Ղուկասյանի, լսեք անցած տարվա զապիսները, այսա Վարդան Ղուկասյանի իդիոտ լինելն է, ես սա էլ կբացատրեմ, Ռուսի անձնագրով բանտում նստած է, անցած օրվա կերածը քամակին չորացը կպել է վախից, էլի որ Ռուսաստան չգնա, այսօր դնում են Վարդանի հետ հին բարերը լրիվ ուրիշ կոնտեքստում էլի ու տարածում էլի, այսա դրանից կխոսամ, որ ոմանք իրանց, սա անողնաշարություն էր պարզապես, ուսա պետք է դատապարտվի հենց Վարդան Ղուկասյանի այդ կուսակցությունը, այդ ձայնագրությունները որ տարածում են, դրանից կխոսանք ու նրանից թե ինչ թվեր է ֆռացել բլոգերների բանի մոտ, այս եթերներ բան ու մեր են բաները, ճշտի ասպետները, թաղային հեղինակությունները, ինչ փողեր են բռնել, մանի, ասում է կամու վայնա, կամու մայցրատնայա, բա, ասում են մի գլուխ անասունը, որ սենց տանեն էլի, լուսանկարելով բանով, ասում է եղել է մինչև 50,000 դրամ փող, հələ մի բան էլ ավել։ Ոնց որ բարև ձեզ, հարգելիներս, ուրախանի գորի հետ, տեսեք Սերժի իշխանության ժամանակ ինչ լոքշ օրեր էին ացնում, էլի, բայց ըստեղ թեժ է, էլ ընդեղ բան, թլպատված են թե չէ, եսի, ես օրը բացվում եմ եշություն լսում ես էլի, ու ասում ես արա, լավ լա էլի արա, բայց Սերժը ինչ էր արա, նեստած հոգնած սաղոր նույն սոր, ազգային ժողով էր լսում կամ նայում, նա սենց, դեք ամենայն մանթոք կծող այսօր առավոտից, որ սենց վիրավորական էր էլի, են որ ինձ ռուս ծանոթներ ունեմ էլի շրջապատ, որ ինձ զանգեր եկան անընդհատ, ձայնագրություններ են ուղարկում, հղումներ ինչ-որ, что тут такое творится, что это за, բայց մեջը կար մի հոգի, որ հումորով ինձ բան էր գրել, որ ասում է, это у вас что там, война, Гугенот, ասում է, это протестанты воюют у вас с католиками, միջնադարյան պատերազմ է եղել, էլի մի ավելի ուշոտ, որ եկեղեցիներ իրար հետ կռվել են, էլի ինձ խոշոտել, Վարֆալամեևսկը նոչ է եղել բան Ֆրանսիայում, մի խոսքով, այ դրանք այն հիշացնում, էլի, ասում եմ, ու ես ամաչեցի, էլի, որտեղ ռուսերեն լեզվով, լսեք, ես հոդվածները բացում եմ, священная война, священная ինչ-որ բաներ, լսեք, դա համընկնում է այդ պատմական տերմինի հետ, էլի, որ վերագրում են համ խաչագրած արշավանքներին, համ բողոքականների ուղղափառների պատերազմին, էլի, որ եղել է խաչագրած արշավանքները դրանք վաղ միջնադարում է եղել, իսկ այդ մյուսը ավելի շուտ են Անժելիկա կինոյի թվերին, էլի, այդ ժամանակները։ Ու ես ամաչեցի, էլի, որ լսեք, մեր ազգը այդ մակարդակի լրահոսերով բան կա, էլի, որ բարձ են թողնում, լրատվականները գրում, էլի, священная война, священная битва, священное противостояние, լսեք, ամոթ, լսեք, հիմա դիմում եմ են բանին, պղծազանին գրագույն են, ինչ է, կատրիչա, բալգարկայա, ու են դեգեներատներին, որ հիմա բանտում են, էլի, են պղծազաններին, լսեք, հրաժարական տվեք, ամոթ խայտարակեք երկիրը, ձեր համար էլ ոչ մեկ փողոց դուրս չեկավ, ոչ ոք, հենա 50,000-ի չափ փող են բաժանում, բայց դե ժողովրդին բան չեր ասնում, էլի, սա դրանք անցնեմ, էս եք դուք, ու այսքանից հետո այդ ռուսների այդ պատմությունը, որ ինձ գրեցին սենց կատակով, էլի, սենց ծիծաղեցինք բան, ու հետևից լսում եմ այն դեգեներատի, այն չաթլախին, արա, Էդմոն Մարուքյանը, որ առաջարկում է բանին, Աճապահյանին վարչապետ, որ իբր բան, իմպիչմենտի գնանք, Աճապահյանն է լինի մեր թեկնածն, բա, ասում եմ, այ անասուն, լսիր, լսիկ, քրմերը, դուք, լսեք, ես քրմերին ընտրել են, արդեն դարել են բան, արա,
Արդեն քաղաքականություն են մտնում քրմերին։ Ասեք են հին Եգիպտոսում չէին մտնում դրանք կամ էլ բանում էլի են Բյուզանդիայում կամ են Բյուզանդիայում ասում Պարսկաստանում։ Արա դուք արդեն քրմերին մտցրել եք բաները քաղաքականություն, իշխանություն։ Այս տերերը դա նույն քուրմն էլ են հին ժամանակվա։ Պարզապես ռեբրենդինգ եղավ նոր ասենց ասած ստանդարտներով դառան տերներ։ Միջև այդ քրմեր էին։ Ու այս աննասունը, այն այք, հայերին էլ ասում, այաթոլլա բերի մի հատ, տես, մի հատ պարսիկների մոտ կա, միջնադար են գնում, մի հատ էլ հայերին է Աչապահյան դեգեներատ բերի վարչապետ, ասում է դառնա վարչապետ։ Բայց տեսեք, նույն Էդմոն Մարուքյանը չի ասում, լսեք, երկրորդ լուծումը կա։ Իմպիչմենտ չի լինի, որտեղ ԿՊ-ից էլ պետք է մարդիկ քվեարկեն, էլի, իմպիչմենտի օգտին, էլի։ Բայց կարելի է մանդատները վայր դնել։ Ընդդիմությունը մանդատները վայր է դնում ու լուծարվում է։ Նիկոլն էլ գնում է Էրդողանի ջեբնա մտնում, կորում է, էլի։ Բայց չկա, տեսեք չեն անում։ Որտեւ սա մի մետադիչկա է, սա մի ծրագիր է, սա մեծ փողեր ֆռած, պարզապես իշխանափոխության համար։ Էն էլ չստացվեց։ Չստացվեց, սա ֆանտաստիկ փողեր ասում են ֆռացել, ֆանտաստիկ մարդիկ փողը ձեռը սպասել են, որ մարդ դուրս գա բաժանեն, չի ստացվել։ Ես դեպք պատմեցին, ասում այսին, որտեղ ասում եմ, դաժե նույնիսկ ծեծել են, էլի։ Բան արել, որ մարդ պետք է բերի, հույս են դրել, որ որոշել է խափի, ձրիով բերի ու քիչ են եկել, էլի։ Հետո բռնել ջարդուխունդ են արել։ Հրազդաներ չարեն, ցավան, այդ չեմ հիշում հիմա, կարող է խառնեմ, էլի։ 50,000 ասում է փող են բռնելուց եղել, մի մարդու համար տալուց են եղել։ Այ հիմա այն ժողովուրդը որ կա, որ ինչ որ մեկի ավտոն նստել եկել է, ինչ որ միտեղից, Կոտայքից է, Արտաշատից է, ցենք Ջրվեժից է, Երևանից է կամ բան էլի։ Ու իրար հետ ինչ որ միտեղ դուք նկարվել եք գնալուց կամ ինչ որ վիդեո է մեկը արել ձեռով, այ հիմա նայեք։ Մարդը գնացեք 50,000 այդ զապիսանողից փող ուզեք, մինիմում։ Մարդիկ ասում են փողերը, ձեռները սպասելուց են եղել, ոչ մեկ դուրս չի եկել։ Ինչ այդ բանը եկավ։ Ու այսա հիմա տեսնեք Նիկոլը քանի հոգու սրա համար կդատի։ Այ սա թատրոն է։ Սա էլ եմ ասում, սա Նիկոլի սարկած թատրոնն է, նախընտրական է, իրան գիտեն այս ամեն ինչը։ Ու հիմա վաղ այդ նույն փողով աշխատողը կարող է մեկի տնած Նիկոլի համար աշխատի։ Դրա համար այս փողով մարդ բռնող, բերողներին, այս սենց էժիշալաներին իրանք ձեռ չեն տալու։ Այս այր։ Ու տեսեք ժողովուրդ, այն բառերը որ կար բանը ասում էր, էլի Պղծազանը Բաքրատը, որ խորը անասուն ժողովուրդ է։ Ինքը ճիշտ է եղել։ Շատ սենց ասած դասախոսներ բուհերում, շատ պատմաբաններ, ովքեր գրքեր ունեն գրած բան, այս համեմատությունը միշտ անում են։ Սա նոր համեմատություն չի, որ ժողովուրդը դա մի հատ ցլի պես բան է, էլի, որ պետք է այդ անասունի քթից են օղակը կախես ու մանտաս։ Հասկանում եք, որ շարժես տանես իրան։ Ժողովուրդը դա է, դա հələ հույն Հունաստանից է գալիս, էլի, միջև։ Նենց որ սա նոր տերմին չի էլի, որ օգտագործվում է, ու ես էլ եմ դա օգտագործում, բայց ձեր երեսին եմ ասում, իրանք թակուն են դա ասում, ես նույնը ասում է նույն Նիկոլն էլ, կպնել է, իրանք սենց ասած, վարակույրի ետևը, տպակ դռներ ետևը, նույն ձև իրանք իրար մեջ խոսում են, որ ժողովուրդը անասում է, ես դա պարզ եմ միշտ ասել եմ, որ դուք դուրս գաք այդ բանից էլի, հոգեվիճակից անասունի, ու այս նույնը հետ է ցույց տալի, բայց փառք Աստծո անասունը պակասել է։ Ես տեսնում եմ ինչքան քիչ է կան նույն Էջմիածին կամ բան, ես գիշերը նայում եի այդ Ավանի դատարանի մոտ այդ բանի, էլի։ Ոստիկաններ են, մենակ ոստիկան է տեսնում, այնտեղ ժողովուրդ համարյա չկար։ Սա շատ լավ նշան է։ Բայց իմացեք մի բան, ձեզ նույն ձև Նիկոլն է անասուն համարում։ Որ այսենց քամակի տակը դրած այս քրեական գործերը, սրանք 24 թվի գործեր են։ Այնքան են տրը թսել վրեն, երկու բան, KGB-ի մինիստր, երկու MVD-ի մինիստր,
Այնքան է թսել ես գործերի վրա հոտ է գալի այդ պապկեքը որ կա այդ թղթապանակները շան հոտ է գալի մի տարի նստել են վրան որ այ հիմա այս շոուն կազմակերպեն ասենք էլի սա ես ասեցի սա Նիկոլի կազմակերպածն է ասենց ներքաղաքական է սա Պապ թագավորով սկսվեց այդ հոդվածը ապրիլի 24-ի համար էլի որ ստատիստիկա որոշեն կասեն վիճակագրություն ժողովրդի տրամադրության Բարոյապես այս ձերբակալությունները պետք է օգոստոսին լիներ Այստեղ մեջտեղ ընկավ բանը Սամվել Կարապետը Տաշիր Սամոյի այդ հոր 40-ը որ այդ դժբախտությունը հենց պարզապես համընկավ էլի ու նրա արած արտահայտություն էլի ասենց մարդը միգուցե չմտադրված է այդքան ասել ու սենց process-ը ավելի առաջ տվեցին էլի որ պետք է անենք ասենք մյուս ամսվա վերջ որ քաղաք ընդհանրապես բոլոր արցակուրտ լինեն բան դաշտերը ծիրան այնտեղ բերքահավաք բան որ ոչինչ չլինի հենց որ այս սա եղավ սա թատրոնը հենց Նիկոլի կողմից ծրագրված հենց ռեժիսորն էլ է երևի սցենարիստն էլ հենց կամ սցենարը KGB-ն է ինքը ռեժիսորն է Օսկարի արժանի էլի ու Սա այս մարդիկ հեսա դուրս են գալու, լսեք, դա հիմք չի մարդուն ձերբակալելու, էլ էլ մի տարի հետո, ժամանակին ձերբակալեիք։ Հասկանում եք սա, բայց ասում եմ, սա մի կողմից լավ է, լսեք, եկեղեցին պետք է մեր մաքրվի, այդ պիղծ հոգևորականներից, այդ կաշառակեր, ոչ թե կաշառակեր, լսեք, սա բիզնեսմենները, այդ բիզնես, այդ կուտոկից պետք է ազատվի։ Ես էլ եմ դրան կողմ, ես դրանց մի տարի առաջ եմ ասել։ Այն որ այն Վարդան Ղուկասյանը ոռը ճղում էր այն պղծազանի համար այն Չարուչատլախի։ Ես այն ժամանակ ասում եմ, ես ասում եմ, լսեք տերտերների կողքը Սերժն ու Քոչարյանն են կանգնած։ Ես իսկ Վարդան ընդեղից այդ հայտարարությունը այդ ժամանակվա է։ Երբ որ բգոյի համար այդ հիմարը Քամակը ճղում էր ու Ռուսաստանի հայերին ոնց ասես վիրավորում։ Որ հիմա էլ տեսնում եմ համացանցում դրել են այդ Վարդան Ղուկասյանի ձայնագրությունները պատտում են։ Այս մարդու անողնաշար, անհեռատես հիմար լինելն է։ Որ ոմանք կապում են, որ նա գալու է փրկի երկիր։ Նա հիմա քամակին քաքը կպած երեկվա կերած, էլի, որ հանկարծ չարտահանձնեն բան, էլի, Ռուսաստան նույնիսկ։ Որտեւ այսպես բաներ ա թույլ տվել ու այսօր փոխարեն իր անողնաշար կուսակցությունը դատապարտի ձայնագրության համար արկելի որտեւ այս խոսքը հետո ինքը փոշմանեց ինքը հետո սկսեց հայհոյել հենց բանին պղծազանին Բագրադին այն բանի շարժումները ինչ էր անունը տաուշ շարժում էր ինչ էր Սա այդ ժամանակա Վարդանը խոսած է, բայց գցել էր հիմա են լցրել համացանց, էլի։ Ու բավական Ռուսաստանի հայերի ընդհանրապես այս ատելությունը հայության մեջը, որ գցում են եվրոպամետները, ու քեզ եմ ասում, տղա ջան, Լենինյան դրոշ, լենդրոշ, այդ ձևի բաներ մի արա։ Դու եթե, գիտեմ, Բրազիլիայից Մեքսի որտեղ էր ապրում, Լատինական Ամերիկա, չգիտեմ, Դու անեց միտեղ ես ապրում, քո օրվա հացնել ունես, ինչ որ մի բանել ունես, լենդրուշ։ Հայաստանում հացից բռնած ամեն ինչ էլի, էլեկտրոէներգիան, ատոմական, ամեն ինչ Ռուսաստանից է կախված Հայաստանը։ Ձեթնա, նույնիսկ հավիկերը, որ Հայաստանում հավը հաց է ուտում, հավին կերակրում են, որ ձուված է, Ռուսաստանից է գալիս։ Այդ պարարտանյութը, որ գյուղացին օգտագործում է, այդ պարարտան, էլի Ռուսաստանից է գալիս։ Այնտեղ կարտոֆիլա, սոխա, տարբեր բաներ, դուք հասկանում եք, դուք նենց ատելություն եք տարածում միջ ազգյա, սենց ասած, հենց հայ ժողովրդի մեջ, էլի։ Սա պարզապես հիմարություն է։ Տեսեք, մեր երրորդ ուժի հենց այդ մանիֆեստը, որ կա, այդ բաները, էլի, պայմաններից մեկը, հենց նա է, որ չպետք է այդ երրորդ ուժը նոր ձևավորվող լինի պետք է լինի ապաբևեր, հասկանում եք, դա պետք է լինի պետականամետ կուսակցություն, չասի ես մենակ ռուսի
գնում եմ այնտեղ բանը սապոգները լպստեմ, այն մյուսն էլ ասի ես գնում եմ Աբրամ ստանկի լուլեն առնեմ բերանս լմլմցնեմ։ Հասկանում եք, մեր քաղաքական դաշտը ոնց որ այդ ձև, այլ մեկը մին է անում Աբրամ ստանկի ստվոլը, այն մյուսը սապոգն առեն է անում, էլի։ Չպետք է, դա պետք է լինի բալանսավորված, ասեք պետականամետ, որը ազգին է ձեռնտու ժողովրդին։ Իսկ որոշ քաղաքական ուժեր եւ սենց մարդիկ դրած այդ ատելությունը լցնում են սենց համացանց էլի։ Հələ պատկերացրեք, որ Հայաստանում մութ ու ցուրտ տարիները հետեկան կամ այդ լսեք այդ գնաճը այդ ձևի սարսափելի եղավ։ Սպեկուլյացիա, պատկերացնում եք Ղարաբաղում ինչ էր դարել մի կիլո սուրճի գինը ու բանը։ Տեսեք նույն հայն ա եղել, հայի գեն կրող չաթլախ այդ արումն ա եղել ընդեղ են կաշառակերության խրոմոսոմով հարուստ։ Նույնն էլ Հայաստանում ա լինելու։ Եթե ինչ-որ մի բան փակվեց, դիֆիցիտ էլ դառնալու է, Պարսկաստանից եսի մի տեղ սպեկուլյացիայով մի բան բերելու են երկիր, հոր գնով ծախեն ժողովրդի վրա։ Հիմա հիշեք ինչ էր կատարվում Արցախում այն ժամանակ, բլոկադայի ժամանակ, էլ այդ շրջափակման։ Այդ նույնը գալու է Հայաստան, եթե դուք այս ձևի քաղաքականություն շարունակեք ու այս ատելության ֆոնը բարձրացնեք, էլի։ Ու ասում եմ, այստեղ դիմակները բոլորի պատրվեց, սա շատ լավ է, սա այնտեղ դուք տեսնում եք շատ բլոգերներ կային, որ իրանց ժողովրդի կողմից էին, բայց ժամը մեկ դուրս էին գալի եթեր, հիմա ուշադրություն դարձրեք ինձ։ Այդ առաջարկները ես էլ եմ շուտ ստացել։ Ինձ էլ են առաջարկել, ես ինքս այնտեղ հովանավորության համար դրեցի հայտարարություն համարներ, թե հիշում եք, ինձ հետ կապի դուրս եկան մարդիկ։ Որոշ ուժեր փորձում են գտնել իմ տնօրենին, ասենց ասած, Ալիքի տիրոջը, որ հետո իմացան ես եմ, միանգամից հետո փախան, ոմանք փորձեցին իմ ուղեղը հարթուկեն, ասենց ասած, բայց զգացին, որ իմ դա դուրս չի գա, ես անկախություն եմ ուզում, ես երբեք ոչ մեկի, ասենց ասած, թերի տակով չեմ անցել, ու հետաքրքիր բան նայեք, մեծամասնությունը ես կարող եմ ասեմ, ասենց իրանք չեն ասել ուղիղ ձևով, էլի, իրանց խոսալու ժարգոնից ես տեսնում էի նախկինների բանը, լեքսիկան։ Ազնիվ լինեմ, տեսեք, ասում եմ, ինձանից այդ հովանավորների մեծամասնությունը իմ կարծիքով եղել են այս նախկիններից, որ առաջարկել են օգնություն։ Ու ես հրաժարվել եմ։ Մի հոգի եկել էր Առներ Ալիք, հետո չգիտեմ, ով էր ինչ էր։ Հենց որ իսկ հիմա դուք հիմա վերլուծեք, թե ովքեր են ժամը մեկ դուրս գալի խոսում։ Ժամը մեկ խոսալու բան չունեն, ժողովուրդ դուրս եկեք ես։ Սրանք հենց այդ փող ստացող պատվերով համերգ տվող բլոգերներն էին, որ այնտեղ մեկը զանգում էր, ասում էր, գյա, այ չաթլախ, հեր խոսա արա, մարդիկ չեն գալի, լավ չես խոսում, իզոր ենք փողը տվել։ Այնիք նստում եկել մի ասում ես, տեսնում ես նստեց 5 րոպե, 10 րոպե խոսած ու դրեց։ Մեկ էլ անցնում է մի 3 ժամ, էլի հելնում է, մի 10 րոպե խոսում է, վայ ժողովուրդ, հիմարություններ ասում, թուրքը մտավ հայոց եկեղեցի, դուք անթասիբ եք, դուք եսեք այսինչ բաներ, էլի հելեք գնացեք։ Այդ մարդկանց հիմա հիշեք, թե ովքեր են տենց անում, էլի երեք։ Ու իմացեք։ Այս այա փող վերցնելը ուրիշի սենց բանի դուդուկի տակը պարելը։ Ես մեկ ես տա հետո ասի ընդիցել է խոսա ոչխարը լավ տեղից իրար չի գալի։ Բայց մեկա, տեսեք, դուք հիմա շատերդ լսում եք ոչ լայք եք դնում, ոչ էլ բաժանորդագրվում։ Ես տեսում եմ նայողների մի մեծ մասը առանց բաժանորդագրվելու է նայում, ու փոխարեն դուք դնեք, որ տարածեք, կիսվեք, եթե իմ հետ համամիտ եք, էլի որ մյուս ոչխարի ուղեղներ հասնի, էլի անասունի, որ քթից այդ օղակը հանենք, դառնա մարդ։ Հասկացեք ժողովուրդ ջան։ Դե ոնց են ձեզ պտտում ու մանիպուլացնում։ Մեր սուրբ եկեղեցին, մեր Նիկոլը մտավ, սա եղավ, սա պայքար է, ների հետ պայքար, լսում ես այս բառերը։ Եկեղեցին եղել է 1724 տարի, տերտերներ շատ են եկել գնացել։ Եկեղեցին
կանգուն մնացել է։ Եղավ մի վախ, սա ինչ որ մի բան չի էլի, սա իմ սրտով է, որ այս պիղծ զանգվածը գնա, հասկանում եք։ Այս պիղծ զանգվածը սարսափելի բան է։ Սա մեր հայկական եկեղեցին հային, որ ասեմ, պղծել է, դուք կասեք ինչ ես ասում։ Ես մարդկանց հետ կապի մեջ եմ, որ արտերկրում են, էլի։ Նայեք, մեր լպիրշացած հայկական համայնքը, սերտաճածը հայկական եկեղեցու հետ դրանք իրար հետ շատ քիպ կպած են։ Ու էլ ռեկետ, էլ գողական, էլ մարդկանցից փող շորթել, էլ մարդկանց ծեծել, ահաբեկել համայնքի մեջ, էլի։ Այդ որ կա, դա հենց էս հանցագործ էս Նայեք ինձ եկեղեցուց է գալի, եթե եկեղեցին պարկեշտ լինեին այդ հոգևորականները, նրանք եկեղեցու շեմին մոտիկ չէին թողնի այդ բոզի վաստակ կներեք արտադրության հետ, ճշտի ասպետների, ռեկետ անող էլի, ռեկետ, ասում է Ամերիկա գլենդելում հայը հայ վրա ռեկետ անում, գլենդել են էլ Ամերիկա, դուք պատկերացրիք, ու այդ ռեկետ չիկը տերդերի հետը, պուպուլ է, դրա համար մեր ազգի ես բարոյական ես կերպարը, որ կերտվել է այս ձևի, սա այս պիղծ հոգևորականների միջոցով է կերտվել։ Պղծազան, Գարեգինա Կտրիչա Բալգարկայա, այդա իրա թայֆով, իրա մափիայով, դրանց վերջը պտի տրվի։ Նիկոլինն էլ պտի տրվի, ու դրա համար ես երրորդ ուժը մենք, որ հիմա աշխատում ենք, դրա շուրջ ենք աշխատում։ Որ միգուցե, տեսնենք դա հետագա, ես հիմա մի օրվա վրա չծանրաբեռնեմ, բայց կա աշխատում ենք, ցավոք սրտի քաղաքական դաշտը շատ, ասենց ասած, գիտեք, մեծ մասը մանի, այս է իրանց պետք էլի, որտեղից են փող տալի, իրանք այդ կողմը վազեն։ Մարդկանց հետ խոսում ես, մարդիկ մտածում են։ Մեկ ուզում եմ ասեմ, մամայի բերանը քաքեն շները, որ եկեղեցու դրանն են մտում կակում, ինչ ես այդքան մտածում, հասկանում եք չեն կարողանում սենց կեղծեն, բայց սենց մտածում են, Էդմոն Մարուկյանն էլ էր մտածում, վազեց Սերժի քամակը մտավ, impeachment, ու հիմա մեծ մաս սենց են, էլի, բայց կան, ես հույսես չեմ կտրեք, կան, ուժեր կանում էդ հիմա շփվում ենք, Երևի մոտակա ժամանակ ինչ-որ մի մանիֆեստով իրանց կանոնադրությամբ մենք հանդես կգանք, կտեսնենք, սա է ժողովուրդ ջան իրավիճակը, հենց որ բաժանորդագրվեք, տարածեք, որ մեծ ֆինանսներ չկա, նայեք մեր երրորդ ուժը դեռ նոր է ձևավորվում, մեծ ռեսուրս չկա, ընդհանրապես չկա։ Մեր ամբողջ ռեսուրսները պտտվում են կամ Սերժ Սարգսյանի նախկինների ձեռքը կամ ներկաների, անկախ ոչինչ չկա։ Ու տեսնենք կլինեն հայտարարություններ ու տեսնենք թե ինչը ոնց է լինում, էլի։ Շնորհակալություն, այսքանը հենց որ ամեն ինչ գնում է այնպես, ինչպես գնալու է։ Գնալու ենք մենք մյուս ընտրություններին։ Հասնելու ենք մինչև 26 թվականի ընտրություններ տեսնենք, ու պետք է իշխանափոխությունը լինի ժողովրդավարական ճանապարհով։ Այլ ճանապարհ էս ժողովուրդը չի ուզում։ Շնորհակալություն։